Կարեն, ուզում եմ հերոստատիտողի եւ սիրելի հանդիսատեսի հետ կիսվեմ մի բաղադրատոմսով, կարելի է քո թույլտվությամբ։ Իհարկե։ Շնորհակալություն։ Ուրեմն, վերցնում ենք 1 սուրճի բաժակ ջուր, վրան ավելացնում ենք 1 գթալ սուր միտք, որից հետո ավելացնում ենք 1/2 գթալ հումոր, եւ մեր հաջորդ էջը կհայտնվի բեմահարթակում։ Women's Club-ի բեմում եկել է ստենդափի ժամանակը ձեր բարձր ծափարությունների ներքո։ Գրիգ։ Բեմահարթակում Գրիգը գնացի։ Բարի երեկո Women's Club, բարի երեկո։ Եկեք շատ բարձր ծափարենք, շատ բարձր ծափարենք։ Սկսվել է տարվա ամենատաք եղանակը, ամառը ու արդեն ամեն քայլափոխի կարելի հանդիպել դժգոհ դեմքով մարդկանց, որ անթա դժգոհ են, էսին շոկ աղբեր, էսին շոկ աղբեր, խեղտվում են աղբեր, էսին շոկ ա։ Էդի գիտեք ովքեր են, են որ ձմեր ասում են էսին ցուրտ աղբեր, էսին ցուրտ աղբեր, երբ համար գալու ոսկորները ստականա աղբեր արարքական, են որ աշուն ասում են արա էսին ճանձևներ արա, էս ճանձևներ արա, էս ցեխը եփա վերջանալու, արա եփա վերջանալու։ Մենք ոչ մի եղանակ չենք սիրում, ոչ մի եղանակ, բայց կար մեր կյանքում մի հատ տարիք, որ սիրում էինք բոլոր եղանակները։ Էդի փոքր ժամանակ էր, երբ որ մենք երեխա ենք, սիրում էինք բոլոր եղանակները, հատկապես ամառը։ Ինչի՞, որովհետև ամառը բոլորը սպասում էինք ամառային արձակուրդներին։ Եկեք ծափարենք, ովքեր են ամառը սպասել ամառային արձակուրդներին, որ շատ եք սպասում։ Հիմա սկսել է ամառային արձակուրդները, սկսել այն ժամանակը, այն որ ցերեկվա շոկին, այն որ 4-ին ժամս էս թշերը սենց կարմրած, սենց կիսաուշաթափված տղեկը ֆուտբոլ են խաղում, սենց թփրտալով, աշխարի ամենաանհետաքրքիր ֆուտբոլ են, որ վերջանում այն ժամանակ, երբ որ մաման կանչում է տուն, այդ ֆուտբոլը։ Այն որ ամառը իջնում էր դուրս, հենց իջնելուց էլ լինում, մաման ասում էր հովին կխաղաս, ասում էր հա ու հենց այդ պահին մոռանում էի, որովհետև հովին չէր կարա խաղա, իր հովը զբաղված էր, հովին կանգնած էին ավտոները, որ ավտոները կանգնած էին, գնդակը ֆուտբոլի ժամանակ ընկնում էր այդ ավտոյի տակ, գիտեք որ ավտոյի տակ, որ տակը միշտ կատու կար, ու ինչ էլ եմ, դու գալիս էիր, ընդունում էիր գնդակը անելու հատուկ դիրք, են որ այսպես պարկում էր գետին, ասես ոտը ձգում էր, այսպես քիչ-քիչ ցենց անելով, ասես հանում էիր գնդակը, ու միշտ մի հատ անհամ տղա ֆուտբոլի ժամանակ, որպես կանոն, վերկալում էր տես մեր աուդը մերն է ու տանում էր գնդակը։ Մի խոսքով ամառը մենք տղեկս խաղում էինք աշխարի ամենավատ ու ամենաանհետաքրքիր ֆուտբոլը, ու մեզ երկար ժամանակ թվում էր, թե կյանքում ավելի անհետաքրքիր ֆուտբոլ չենք տենա։ Այդ այնքան ժամանակ, մինչև առաջին անգամ տեսնում ենք Հայաստանի ֆուտբոլի առաջնությունը, ու հասկանում ենք, որ մեզ այդ ընդամենը թվում է։ Ցերեկը գալիս էր, անցնում էր ու գալիս էր երեկոն, բակեին իջնում ավելի խելացի արարածները, աղջիկները, ովքերի տարբերությունը մեզ տղեկիս ֆայմում էին, որ ցերեկը 4-ին ճիշտ չի այդ իջնելը, այն որ սենց ձեռները բռնած երկուսով սենց իջնում էին, հովին ման էին գալիս, ու միշտ այդ աղջիկների մեջ կար այն աղջիկը, այն որ սիրարված ես լինում դպրոցական տարիքում, լուր ու շատ երկար չես ասում, որ շատ երկար չես ասում իրան, ինքն է չի մտածում, որ դու սիրում ես, ինքը չի հավատում, որ այդ գզգզած ու քրտնած մազերով տղեն կարա բացի լուսկին սենց վարելուց ու պատեզդի պատալոկին խփելուց ուրիշ բան սիրի։ Ինչու՞ չի մտածում դու։ Բայց մենք սիրում էինք, ու որ իջնում էր բակ, որպես կանոն սիրարված տղեն անում էր որպես սիրարված տղա ամենաօրիգինալ քայլը, գործնագործի ժամանակ ինչքան ուժ ուներ գնդակով բզում էր այդ աղջկա դեմքը։ Այդ աղջիկը, այդ աղջիկը սկսում էր քիթը սենց արունը մաքրել, ու այն ծտե առաջ անգամ հասկանում էր, որ սերը դաժան է։ Ամառային արձակուրդները հիշում եք ինչով էին սկսվում։ Սկսվում էին ծնողական ժողովով, հիշում եք այդ միջոցառումը, այն որ բոլոր մամաները հավաքվում էին իրար հետ ու որոշում էին, թե որտեղ պետք է լինի էքսկուրսիան, ու որպես կանոն ինքը լինում էր այն վայրը, որտեղ ամենաշատը ուզում էին նույն մամաները։ 98%-ով լինում էր այդ աշտարակի ձորը, 98%-ով։ Աշտարակի ձոր գնացած տղեկը 2% ասում էր բյուրական, բայց աշտարակի ձոր ասողները հենց միանգամից այդ միտքը օթում բռնում էին ու հենց աշտարակի ձորում թաղում էին, գծում էին գետը, գետը տանում էին միանգամից։ Հետո սկսվում էր էքսկուրսիան, ու այդ էքսկուրսիայի ժամանակ դու ունենում էիր երկու լուրջ բացայտում։ Առաջինը, որ աշտարակի ձորը վաբշե մամայի նկարագրած դրախտը չի,
Ու երկրորդ ամենակարևորը, էքսկուրսիայի ժամանակ դու առաջին անգամ տենում էիր դասղեկից սպարծիվկով։ Գիտեք որ սպարծիվք են երեկի, են որ վերևն ու ներքևը նույնն է լրիվ, շատ դեպքերում վիլյուրից ենս մի տեսակ։ Որ հետը հակել է միատ չսազող բոթասներ, բայց ինքը վստահ որ լավն է, որտև աղջիկն է ուղարկել Ֆրանսիայից, Մոսկվայից։ Էքսկուրսիա գնալուց ինչ էր լինում, ամենասկզբից դասարանի ամենաաշխույժ մաման ավտոբուսի մեջ վերցնում ասես խմորեղենի լադոկը, որ այսպես վեկալում է, ու որպես կարող այդ խմորեղենը լինում է ծանրամարս, սենց ինչ-որ կրեմով Նապոլեոն ալնում ու սկսում է հյուրասիրել երեխեքին, այդտեղ վարորդը ասում է այդ սալոնում զգուշ եղեք, հանգարց կրեմը չքսվի, ու որպես կանոն հումորով աշխույժ մաման տակը չի մնում, մի հատ հումորով պատասխանել, ասում է հենց ես այսպես մի բան ասում, ուտեք կայանում է վարորդի ու աշխույժ մամայի առաջի կոնտակտը։ Ու դու մինչև աշտարակի ձոր հասնելը ընդ շոքին ուտում ես այդ հալած կրեմով Նապոլեոնը ու լսում ես վարորդի ու աշխույժ մամայի հիմար կատակների։ Ոնց որ Նադալ Ֆեդերեր թենիսին երկար գեյմերից էլի, որ չի արդում։ Ու սովորաբար այդ տափակ մտերմությունը բերում է նրան, որ վարորդին համոզում են ինքը անում է խորոված այդ դասարանին։ Բայց անում է ճիշտ ավանդույթներով շալվարը թեթևիչացած կոպզակին։ Ծնողները ափսեով տանում են վարորդին խորոված են, իրացին ասում է չ ասում են արա ինչ համեստ մարդ է այս մարդը, ու մի հատ երկար ժամանակ ալում վարորդը կորում է, չեն իմանում ուրա ուրա, հետո պարզվում են ավտոբուսի մեջ քնած են։ Դրանից հետո բոլորի էքսկուրսիաներում լինում են նույն բաները, վալանը մնում է ծառի վրա, ձմերուկը գետը տանում է, լիմոնատի յարլիկները գետը լխկվացնում է, սենց հանում է, ծնողները կոֆ են խմում, այդ ընթացքում երեխեքից մեկը գաբրլամի շալում չեն էլ իմանում, ընդե կեսից հիշում եմ, որ վոլեյբոլի գնդակն եմ մոռացել, ստիպած ֆուտբոլի գնդակով սենց ցավացնելով այս մասերը կարմրացնելով խաղում են, ու վերջում բոլորը հոգնած, ջարդված, վառված, սենց հազիվ շարժվելով գնում են տուն, սենց նստում են, վրից են փշերն են հանում, կոֆել են ընթացքում, մեջքին մածուն են ծում, ու այդ պահին բոլորը մի բանից են մենակ ուրախանում. Արա ինչ լավ էր, որ այսքանի համար բյուրական չհասան։ Էքսկուրսիայից հետո սկսում էր արդեն քո երազած ամառը, ոչ թե մամայի, այլ քո։ Չնայած որ դպրոցում հանձնարարում էին գրքեր, բայց դու դրանք չէիր սովորում։ Քեզ պետք է օրենքով ամառը ուղեկցեին այդ գրքերը, բայց իրականում սաղ ամառվա ընթացքում քեզ ուղեկցում էր այն ծնգիտ անդուր մեծ վերքը, որ հունիսի սկզբից տանում էր ու մինչև օգոստոսի վերջ չէր անցնում։ Ցիս փոքրանում էր այսքան վերքեր մնում, ասում էր դելը վեսը փոքեմ փոքում իրանուն էլի գալիս էր։ Նervայնացնում էր։ Ամառը ավարտվում էր բնականաբար սեպտեմբերին, գնում էինք դպրոց ու առաջին բանը գնում էինք դպրոցի միջալոց են երկար սենց սկապրոնի սարրուշկեքով սենց շոկալով են, որ ներքի հոտը խփում էր քթից սենց տոտ, ու առաջին բանը որ լինում էր դասատուն հանձնարարում էր շարադրություն, ինչպես անցկացեցի ես ամառային արձակուրդները։ Ոնց այդ ամառային լոքշը վերածես երկու էջանոց շարադրությունը, ինչը գրես, ինչը, որ չորս հոգի ջորին են բրթե դու լուսամուտից երկար նայել ես, կամ դրես ոնց ա ֆուտբոլ խաղալուց ես ոտերիդ արանքը հարվել, դու իրեք օր կռաբի նման սիրտ քարել ես։ Ամառը ոչ մի լուրջ բան մեր հետ չէր լինում, մաքսիմում մի օրով մի անգամ գնում էիր անկավան, այնքան որ ասում էր չստերը փոխեիր, մոցակները ոտերիդ կծում էին ու գալիս էիր հետ։ Բայց դու շարադրություն գրելուց այդ մի օրը գիտես ոնց էիր քամում, նախ սարքում էիր մի շաբաթ, գրում էիր ես մեկ շաբաթ անցկացեցի գեղատեսիլ հանքավանում, ու պարտադիր ավելացնում էր այնտեղ ձեռք բերեցին նոր ընկերներ, որ ընկերներին էիր ձեռք բերել, մոծակներին, ասած այնքան մոծակները մեծ էին, որ կարային հանգիստ ընկերներ լինեին, բայց դասանում միշտ կար մի օքի, հիշում եք, որ լավ տեղ էր հանգստացած լինում, օրինակ Եգիպտոս,
Եգիպտոսում հանգստացածը միշտ բարձր էր ստանում, բայց իրեն շատ հեշտ էր շարադրություն գրել։ Ինքը տեսել է Սվինքս, տեսել է Քեոպսի բուրգ, կարմիր ծով է գնացել, կարմիր ծովում դայվինգ է արել, շատ հետաքրքիր է անցել իր օրը, շատ հեշտ կարա գրի շարադրություն։ Իսկ քո այդ ամենահետաքրքիր բանը, որը եղել է Հանքավանում, դա էն եղել, որ Իրիգունը մրցել է սպարտիվկետ գցել է սուսերից, վսյո։ Միշտ գրես այդքան երկար։ Շարժությունը տարօրինակ էր դպրոցում, բայց հիշում եք ավելի տարօրինակ երևույթ կար դպրոցում, փոխադրություն, ով է հիշում, փոխադրությունը, հա։ Ամենա, իմ համար դպրոցական ամենա տարօրինակ հանձնարարություններ, ուսուցչուհին կարդում է ավարայրի ճակատամարտը ու ասում է հիմա գրեք ձեր բառերով։ Ասենք ես 7-րդ դասան եմ, իմ բառերը գիտեք որն է։ Մամ սոված եմ, պապ մի խփի, որս արև շտանգա է, ու Ռուզանտա Արտուրիկը տուննա։ Հիմա ես 4 իմ բառերով, ես ոնց նկարագրեմ ավարայրի ճակատամարտը։ Չնայած իմ բառապաշար մաստատ կան բառեր, որ կարեմ ես նկարագրեմ, թե Վարդան Մամիկոնյանը ինչ արեց Պարսից փղերին, բայց այդ բառերով որ նկարագրեմ, մաստատ ծնող կկանչեն, Իրիգունը կգնամ տուն ու ինձ կսպասի տունը ավարայրի ճակատամարտը, որտեղ պապան կլինի Վարդան Մամիկոնյանը, ես Պարսից փղերը ու լիքը նոր բառեր կավելանան իմ բառապաշարը։ Մի խոսքով, ասածս ինչ էր, հիշեք ձեր մանկությունը, վերջացրեք ամառվանից բողոքել ու վայելեք ամառը, որովհետև հեսա գալու է ձմեր, ասեք ախպեր, ես ինչ ցուրտ ա, ուրա, երբ ամառը գալու մյատ ոսկորներները ստականա, շնորհակալություն գրիք հատուկ Ռումս Կլաբի համար։ Գրիգին, Գրիգին, բարձր, բարձր, ծափարություններ, Գրիգին, շնորհակալություն։